Կիրակի, ժամը 21-ին։ Ջուրն էլ դարձավ սպառնալիք կամ զանգված է ընդունավորումների առեղծվածը, ինչը իրականում տեղի ունեցել Սիսիանում, և կա երաշխիք, որ որևէ քաղաքում ջուրը մի տունավոր չի տունավորվի։ Ռուսերեն ասում են՝ բուկետ ինֆեկցի։ Մեկը փորձում է իր պարտականությունը գտնել մեկ այլի վրա։ Ամենօրյա կռիվ են տալիս ամենասովորական կոյուղի ունենալու համար։ Գոնե մի ամիս առանց կոյուղու ապրեն էստեղ։ Ցեխի մեջ էին, ջրի մեջ էին։ Փող ավակել են մտնում, չէ՞։ Լավ, կանենք։ Ցանշանակնող խնդիր կա։ Արագություն, բայց ոչ ղեկին կամ հետիոտն վարորդ հավերժական պայքարը, ինչից պետք է զգուշանան արկածախնդիր վարորդները և ինչն է սպանում ալարկոտ հետիոտներին։ Նայ, տատին վազելով անցավ, որևէ երեխա հազիվ թե այստեղով կարողանա հանգիստ հատել ճանապարհը։ Արյունապղծության անդառնալի հետևանքներն ու տաբուն կոտրելու անաջող փորձերը, անչափահասները սեռական ոտնձգության թիրախ և ինչու են լռում մայրերը։ Զազրելի է պատկերացնել, որ նրանք մի օր կարող են ենթարկվել սեռական շահագործման։ Ուզում էին ինձ ու քույրիկիս օգտագործել։ Պարզվել է, որ հայրը եղել է մեկ մերսունակ։ Մայրը իմ ազրեի չէր կարող չիմանալ։ Ունեցել ենք արդեն 6 հղի անչափահաս։ Այս դեպքերը ընդհանրապես կոչվում են մահական խազգացածն ու հրաշքով ողջ մնացածները, արդյոք կփոխատուցեն մեքենատերերին և ինչպես է ոչ թափ վիճակում տասնյակ ոչխարներ կոտորել։ Կրկնակի ողբերգություն ապրածներն ու շուշին սրտում զոհվածը, տարիների ստեղծածը թշնամու բաժին և հոր մասին դստեր սրտարոչ բանաստեղծությունը։ Հայրս, մի Աստված, Վերջանիկ, մայրը մի օր տուն ունեինք ընդեր սեփական, կարդում են ու դրանից հետո սկսում են ասել։ Ես իրանց ասել եմ, որ ես ձեր պապան եմ։ Խաչիկ ջան, ես պապա, դա սպասում եմ։ Ինձ այսօրվա ինձ հետո ապագա չպետք է։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։